Շնորհակալություն, բարև ձեզ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ազգային ժողովի քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին և նույնականացման քարտերի մասին օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ օրինագծերի փաթեթը, որի նպատակն է լուծել իրավակիրար պրակտիկայում առաջացած խնդիրները և համապատասխանեցնել միևնույն ոլորտը կանոնակարգող օրենսդրական ձևակերպումները։ Մասնավորապես, օրինագծերով առաջարկվում է մինչև 16 տարեկան, ինչպես նաև 16 տարին լրացած արական սեռի քաղաքացիների անձնագրերը տրամադրել մինչև նրանց 19 տարին լրանալը, գործող 18 տարեկանի փոխարեն, իսկ 19 տարին լրացածնելու դեպքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետման ժամանակահատվածից բացի, նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով սահմանված բժշկական փորձաքննության ժամկետով։ Օրինագծով միաժամանակ առաջարկվում է Պաշտպանության նախարարի միջնորդությամբ 18 տարին լրացած արական սեռի քաղաքացիներին նաև ավելի երկար ժամկետներով անձնագիր տրամադրելու հնարավորություն նախատեսել այլ բացառիկ դեպքերում, այն է ուսման, բուժման, սպորտային, մշակութային միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Բացի այդ, օրինագծերի ընդունման դեպքում անձը հաստատող փաստաթուղթ ունենալու իրավունքը կերաշխավորվի նաև այն դեպքերում, երբ հիվանդության պայմանավորված շարժվելու, գրելու ունակությունը, հիշողությունը կորցրած կամ բժշկական հաստատությունում անգիտակից վիճակում գտնվող քաղաքացին ի վիճակի չի լինում անձամբ ներկայացնելու դիմում։ Նախագծերով նաև առաջարկվում է անձնագրում անձի ցանկությամբ ծննդավայր պետության փոխարեն նշել մարզը, շրջանը, քաղաքը, ավանը կամ գյուղը ծննդյան վկայականում համապատասխան նշումների առկայության դեպքում։ Օրինագծերով կատարվող մյուս փոփոխության նպատակն է հին նմուշի ոչ կենսաչափական տվյալներով անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետը երկարաձգել ևս 1 տարով, այն է 2022 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով 2022 թվականի դեկտեմբերի 31-ը։ Հարգելի պատգամավորներ, առաջարկում եմ օրինագծերն ընդունել առաջին ընթերցմամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, կարող եք հերթագրվել հիմնական զեկուցողին հարցեր ուղղելու համար։ Հերթագրում։ Հերթագրվել է երկու պատգամավոր, Զարոյի Բաթոյան, համեցեք։ Շնորհակալություն, դեռևս տարիներ առաջ, այսինքն մինչ այս փոփոխությունը